Պարոնայք, զինվորներ, սպաներ, գեներալներ, սիրելի քույրեր եւ եղբայրներ, շնորհավորում եմ բոլորիս Հայաստանի Հանրապետության անկախության 25-ամյակի կապակցությամբ։ 40 տարի առաջ այսօրը մենք կատարեցինք մեր ընտրությունը հանրաքվեի թերթիկներով, բայց բոլորս էլ գիտենք, որ մեր սրտերում եւ մեր հավաքական հիշողության մեջ այդ ընտրությունը վաղուց էինք կատարել։ Մենք ընտրել ենք ազատությունը դեռ Հայկ Նահապետի ժամանակ։ Մենք հավատարիմ ենք այդ ընտրությանը, որ դեռևս Նետո աղեղի ժամանակներում ենք կատարել։ Այսօր 21-րդ դարում զենքերը փոխվել են, բայց չենք փոխվել մենք սեփական ազատությունը պաշտպանելու մեր վճռականությամբ։ Վկան այս զորահանդեսն է։ Իհարկե, իդեալական աշխարհում իրավունքն է, որ պետք է ծնի ուժ, բայց այսօրվա աշխարհն ու մեր շրջապատը հեռու են իդեալական լինելուց։ Դեռ կան հանգամանքներ, երբ ուժն է ծնում իրավունք։ Մենք ունենք մեր իրավունքը եւ մեր ազատությունը պաշտպանելու ուժը։ Վկան այս զորահանդեսն է։ Ազատությունն ու անկախությունը պաշտպանության կարիք ունեն ոչ միայն արտաքին սպառնալիքներից։ Մեր քաղաքացիները եւս պետք է ազատ լինեն, որովհետեւ ազատ մարդն ու ազատ հասարակությունն անհամեմատ ավելի արդյունավետ են գործում։ Մենք կարող ենք եւ պետք է շարունակենք կառուցել արդյունավետ երկիր, որը կպաշտպանի ազատ քաղաքացուն եւ ազատ հասարակությանը։ Անազատ մարդիկ տեսականորեն կարող են ստեղծել շատ բան, բայց ոչ երջանկություն։ Անցած 25 տարիների ընթացքում մենք անշրջանի հաջողություններ ենք արձանագրել։ Երբեմն սխալվել ենք, երբեմն ծայրահեղությունների մեջ հայտնվել, բայց մեծ հաշվով ճիշտ ուղիով ենք շարժվել։ Մենք կառուցում ենք մեր երջանկությունը խաղաղ եւ ստեղծագործ արարման ճանապարհով, իսկ առաջ շարժվելու մեր բանաձևը շատ պարզ է. աշխատանք, աշխատանք եւ աշխատանք։ Մենք մեր ձեռքբերումները պետք է բազմապատկենք մեր աշխատանքով եւ պաշտպանենք մեր ուժերով։ Կեցցեն Հայաստանի սահմաններն աչալուրջ հրսկող մեր տղաները, նրանք մեր ազատության թիվ մեկ երաշխավորն են։ Փակ Արցախյան ազատամարտի կերտած անմահ հերոսներին եւ մեր բոլոր քաջարի տղաներին, փակ ապրիլյան մեր կորյուններին, որ հոդս ցնդեցրին հակառակորդի բոլոր ծրագրերը։ Ամիսներ առաջ հետախույզ գնդացրոր Սասուն Մկրտչյանի շիրիմի առաջ մեր բոլորի անունից խոստացա, որ շարունակելու ենք Սասունի եւ իր ընկերների սուրբ գործը, միշտ վառ ենք պահելու Արցախի եւ Հայաստանի նոր սերնդից ճառագող այն լույսը, որ ապրիլյան օրերին բոլորիս դարձրել էր միասնական, միասնական մեկ բռունցք, պատրաստ իջնելու մեր անվտանգությանը սպառնացող ոսոխի գլխին։ Մենք մեր խոստումը պահելու ենք։ Վկան այս զորահանդեսն է։ Գեցե Հայաստանի Հանրապետության քաղաքացին, հողի մշակն ու շինարարը, բժիշկն ու ուսուցիչը, հանքափորն ու գործարարը, պետական ծառայողն ու մշակութային գործիչը, փառք նոր արժեք ստեղծող Հայաստանցուն։ Գեցե Հայաստան Արցախ Սփյուռք եռամիասնությունը, միասին մենք ավելին ենք, քան հնարավոր է պատկերացնել։ Կեցեն Հայաստանի ազգային փոքրամասնությունները ներկայացնող մեր քույրերն ու եղբայրները,
ովքեր հավասարապես լծված են մեր երկրի զարգացումն ու պաշտպանությունը հետևողական առաջ տանելու գործին։ Կեցցե հայ ավանդական ընտանիքը, որ ժամանակի բոլոր հոսանքներից անդին շարունակում է մնալ հերոսներ կերտող և ուսումնատենչ սերունդ մեծացնող ջերմության աղբյուր։ Հարգելի հայրենակիցներ, կրկին շնորհավորում եմ բոլորիս և ողջ հայությանը Հայաստանի պետականության վերականգնման 40 դարյա հոբելյանի արթիվ։ Փառք Հայաստանի Հանրապետությանը, փառք Հայաստանի զինված ուժերին։ Հուրա!